Ժողովուրդ ջան, ուրեմն շանը պետք է ինչ-որ մի բանից վախացնես, կլինի մի հատ բարակ պետկամին։ Կոնկրետ ես հիմա իրանց ավելի հանդեպ եմ բանալը, որպեսզի հանգած ավել տենան չդնեն քրքրեն, իրանց իրած բանը ավել քրքրելը։ Հիմա ես ավելը վերցրել եմ ձեռս, սիրուն հավաքում եմ տարածքը, ամեն մեկը իր համար նորստեղ տենայիք ինչ էին սարքել, գժանոց։ Հիմա ավելը ձեռքս է, նայեք տեսեք, խելոք ամեն մեկը իր տեղը գտել է ու պարկել է, այն էլ անի ինքը տեղակ չի, որտե գործողություն արում։ Լեդի, լեդի, հա, խելոք ես, հա, հա, շատ խելոք են, ես էլ թազա շունա տեսը, հետևից պոչից բան է գալի, գիտի իր համար կնիկա եկե, այն էլ մեր թազա Պապանյանյան, նա մեստը, նա մեստը, ապրի, ապրի, մալածեց, մալածեց, մալածեց մայր, նա մեստը, նա մեստը, մեստը, այսենց, իրա հետ ռուսերն են խոսում, այսօր առաջի օրն է ինքը, մի քանի ժամ աստեղ է, բայց արդեն ինտեգրվել է։ Հիմա հեսա, հեսա մեր կեշայի, այսում կեշայի, գոշայի կերակրելու ժամն է, շուխուրատրը, սովատացել է, հան գոշ, հան, հան գոշը չէ, հա սովաց, ես, հեսա, հեսա, հեսա կտամ, սպասի, սպասի, սպասի ստեղ հավաքեն, ապրի, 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 ապրի գոշան, ապրի գոշան, ահա, հա, հիմա տեսեք, հեսա կանչում են գոշան գալիս, ա, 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 գոշը չէ, ավլի տեղը չուտ արա, շուտ, տեղը, խելոք, գոշը, արի, արի, գոշ, արի, այսենք, այսենք, արի, արի, հա, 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 բաս դրամուր դրեցի գոշայիքի, վո, Հելոք, հելոք, հա, գոշան լավնա, գոշան լավնա, արդեն, հա, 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 հեսա կտամ, սպասի գոշ, սպասի, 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 տեսնեմ մուրա գոշ է, հելոք, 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 հա, հեսա, հա, հա, գոշա, Արի, արի, ապրի գոշան, ապրի ինքը գիտի արդեն իրա տեղերը որ դեղ է, արի, վու, հա, վու, նիրձը, նիրձը, հա, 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 գոշան ա ուզում, գոշան, գոշան դարձելա փոքրիկ շունիկ, հա, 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 ապրի, ապրի, ապրի գոշան, բայց, բացի, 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 ապրի գոշան, ապրի, սոված է գոշան, սոված, հիմա որ հերախուսը ձերկս չլներ, ձերկս դենում եմ, նստում է թևիս ու սկսում է ուտեր, խելոք, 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 ապրի, ապրի գոշան, այսենց, ինքը արդեն լրիվ դարձելա մեր մի մասնիկը, հա, ապրի, ահ, Հա, խելոք, չի կարելի, առաջի որոտ են այլ պոյնտեղը ինչ է անում, ուզում էր գոշային հոշոտ էր, հա, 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 խելոք, նիրձը, նիրձը, վու, արկշ, գոշան երկոր բալկոնից անհետացել էր, բաց էի թողը, գնաց վրած, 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 երկոր սոված մնաց, եկավ, հա, հա, ու էլ հիմա ոչ մի տեղ չի գնում, ինչ էլ ուզում ես բաց թողես, հա, գոշ, ուտի գոշը, գոշան ուտի, բացի, բացի, բերան, բացի, բաց, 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 հա, կշտացար, հա, ինքը շատ չի ուտում, բայց շուշուտ ա ուտում, հա, գոշ, իչի, իչի մանարի, իչի, իչի, իչի մանարի, ջուրիկ ա ուզում, ջուրիկ տամ գոշային, ջուրիկ տամ գոշային, ջուրիկ, բացի ջուրիկ տամ, Սպասի, սպասի, չի կարելի, խելոք,
Hadi. Hadi göç. Hadi. Hadi göç. Hadi cürük sana. Hadi. Hadi. Hadi göç. Fu. Konuç. Hadi göç. Ho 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 ho. Ah. Ayşe tablon farfarron kenum galis ha. Böyleyse ki azat açın. Fu. Hello, hello. I sent you a little bit of a Maven. But Galen dashed me that a tongue is for son. Ho, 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 خیلی کشان این چی نگست کشان میل نه ها از منست بچه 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 آبری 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 توی لسه که از توی لسه از فو نیزیا سیجیت سیجیت هایا سیجیت سیجیت نستی نستی سیجیت سیجیت آب سیجیت خیلوک اینی نه اینی کی تیار تی خیل لذی نستی نستی خیلوک ها یاد تیغ نهید خیلو آبی آبی ها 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 مایان خیلوک مایان خیلوک او سنتل آسمان آوره دست خیلوک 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 آمایا آمایا از مس دویل سوزو ها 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 آمایا دیگه تغذیه نستی دوباره آری آری شو تر آری آری تغذیه آری نمیست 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 شو تر نمیست Терат, леди. Майя. Майя, на место. На место. На место. Хейлок. Хейлок. О, хейлок. Опри, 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 Майя. Опри. Ха. Хейлок. Чарутун чанек. Maya fo. Ali, Ali, love, Ali, Ali, Maya, Ali. Maya, Ali. Gosha. Jurik tam Goshain. Goshain Jurik tam Helok. Goshain Jurik tam. Ah, ah. Gosh. Ah Jurik. Ah, ah. Khami, khami. Khami Gosh. Ali. Ali khami, Ali. Ali khami, khami, khami. Jurik at khami. Jurik khami, Jurik khami. Ha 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 jurik khami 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 vetru vetru jurik khami apri goshan apri apri goshan jurik khami apri apri goshan apri apri ha jurik khami ha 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 apri goshan apri apri goshan apri hima bor hanga tarniel gnael inke հանգիստ հետագարով, եթե անգարս չեպեների մեզ չկնի, հա, հա, գոշաճան, հա, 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 տեղերում, տեղերում, անցի տեղեր, շուտ արա, շուտ, կո հետ եմ, դավայ, անցի, արի, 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 խելոք, տեղեր, տեղեր, խելոք, բարկի, բարկի խելոք, բարկի, ապրի, ուրա, մայան, մայան ուրա, Maya Nura, Maya, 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 Ali. Nasti, Helok, Nasti, Nasti, Opri. Down, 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 up, up, Terret, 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 Helok, Helok, Helok. Down, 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 down. I think Shatesk so is commander.
չգիտեմ ինչ էնա, բայց արդեն ինքնաբերաբար անում է, մնում է կամանդարանի ու ամրապնդված։ Հələ, լս պասի դինամ էտ կողերած խի ասենց, անհավասար ուրած։ Down, ապրի, խելոք մայա, խելոք, down, es hello, down, más es picanes, cercanes, anes, cercanes, pinche, four, hello, down, amar arachi, camandana, borbosa, da cachuna, peca, tira peti. Թրսնելուց հետո կամանդա դաուն, որ հանգարց քյոր գյուլի պայ չդարնը, հիմնական շները զողվում են թրչունի հետևից վազելով, տերերն էլ կամ տերերի ինգերները չի մանալով, կրակում են ուշան գլուխը ծվերում, խելոք, դաուն, ուղիղ, down, Maya, hello, Opry boy, Opry, down, Opry, Maya, Opry, down, Azad, Opry, Inka Parkata, Yasidas get Koka Delata, but Inka there's Chitalis, what a giddy chicarelli. Gosha, nali amar azadutyan mecha. Sezonin petka hasnenk Gosha-i u shneri het vor sanenk, denan hasnenk etkan et astichani irants sovorastenk. Piti vor. Եթե ամեն ինչ լավ գնա, խախանդ գնա։ Մայա, արի, մոտ էս, ընդամենը մի երեք ժամ այս կենթանին մոտ էս, բայց ինձանից ենքան ջերմություն աստաց է, որ ինքը խելոք ենթարկվում է, ապրի, շանը շատ բան պետք չի, շանը պետք է սիրել, հոգատար լինել, կերակրել, ուրիշ ոչ մի բան։ Հո, շան ամենասիրած վայրերն է սիրելու։ Այս ականջները սիրում ես, ինքը դառնում է լրիվ քոնը։ Հա, այն էլ ընդեղ է իր ինքնահաստատվում։ Հա, ապրի մայան, արի, խելոք նստի, մստի ապրի մայան, ապրի, արի մայան, արի, խելոք նստի, ապրի տես արդեն, խելք կա, ես միտիկա կլխի մեջ խելք կա, մնումա, այդ խելքը զարգացնել, վերատել, աշխատանքային ռեժիմի, խելոք, ապրի մոյան, ապրի, տեղը, նա մեստը, ապրի, հայրը չգիտի, ոչ ինչ, ես կանը, որ ալեց, ես կար ժամանակա հացածում, եթե արդեն մեզ բանա, մայա, արի, մայան, վախենում է կրակոցից, մենք պետք է իրա հետ ինքան աշխատենք, որ ինքը այդ վախերը մեջից հանի ու հակարակ ազատի, զենքը ասում է տեսնում է, կիլոմետրերով պախնում է, մայա, խելոք, իսկ Գոշան հիմա ինքան տենց կմնա,
մինչև կսովածանա, մի ժամ ժամուկ ես այդպես նստած կմնա, կսովածանա, կսի դներից ձեն հանել կերուտելու համար, ու այդ ժամանակ կանչում ես, էլի ինքը շամպես հետևիցդ վազում է, որ գա կերուտի, ոնց էր սկզբում վիդեոյի, ինչ ասեմ, շատ երկար վիդեո չեմ ուզում նկարեմ, ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք, եթե չեք ալարի լայքերը դրեք, հետագայում շատ ավելի հետաքրքիր վիդեոներ ալինելու, տարբեր կենդանիների հետ կապված վայրի, նույնիսկ եսա պետք է կտան օձին սովորացնեմ, որ չկտի, եթե կարեցա օձին էլ դրիսիրով կանեմ, եթե կլնի վերջը, գոշը, գոշը, մի այսօր խոստացել են ինձ նաև բազե ուղարկեն, տեսնեմ հլը ինչ են ուղարկել, ու ճուտա շատ փոքր, նրան էլ պետք է փոքրուց սովորացնենք, ինքը շատ ուժեղ ախոտնիկը, մինչև նապաստակի որս անում, գոշ, գոշային սիրեմ, գոշային, այա, չի կարելի, գոշան մերնա, գոշան մերնա, գոշան մերնա, գոշան մերնա, ամոն, արի գոշը ջան, արի, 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 բացածի ձերս, արի, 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 գոշ, արի, արի, բացածի, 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 արի, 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 բացածի, արի, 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 սպասի գոշ, սպասի, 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 խելոք, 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 այդենց, այդենց, այդ, ալավ, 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 թոգնա, ահա, ահա, այսա վրալու է հետքա, այդի լավա, նենց էտել ուզում էի, հա, գոշ, գոշ, այսա ինքան կնսի կսովասանա կգա, իսկ սանք արդեն լկստվեցին, ովա ձեզ թույլտվել, որ չարություն անեք, արա, ովա քեզ թույլտվել, բիմ, ով, ովա քեզ թույլտվել, դու էլ ես լկստված, հա, տեղը, նա մեստը, մեստը, մայա, նա մեստը, նա մեստը, ոպրի, ոպրի, խելոք, հո, խելոք, նա մեստը, դու էլ, խելոք, ուրուր, դիմ բրուտ էլ, դրա նիդավոլի ռոժը, դրա նիդավոլի ռոժը, հա, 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 գոշա, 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 այդա, գոշ, գոշա, գոշա, արի, արի, գոշ, արի, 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 տինամ, արի, հենց սովածացած ձենս լսումա տենակի ինչ չուխորա անում, ինչա, արդագանք էլ արդագանք, գոշա, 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 հենա, ձենց նկարենք որ, երևա, ենք, ապրի գոշան, ապրի, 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 սենց շողովուր ճան, ինս տումավ հերիքա տասնուզով են ձանձալի կլիզ այնց ավել նայելա, կաշ կաշ վիդյոներով չույս կտան հետո միջակատարում։